Հարգելիս, արի միասին աղոթենք ծնողների համար, մեր ծնողների, ովքեր մեզ կյանք են տվել, ովքեր մեզ պահել են, մեծացրել են, ում համար մենք շատ շնորհակալ ենք Աստծուց, որ նրանք եղել են կամ կան մեր կյանքում։ Տեր ջան, Հիսուսի անունով մենք գալիս ենք քո գահի առաջ։ Քո գահի առաջ ենք բերում մեր ծնողներին, Տեր։ Խնդրում ենք, որպեսզի դու պահես ու պահպանես մեր ծնողներին, առողջություն տաս, խաղաղություն տաս, սեր տաս եւ ուրախություն տաս մեր ծնողներին, Տեր։ Խնդրում ենք, որպեսզի իրանց այդ փխրուն սրտերը վերցնես քո ձեռքերի մեջ, Տեր, եւ իրանց ծերության օրերը պսակես իրանց ամենայն խաղաղության եւ ուրախության պսակով, Տեր։ Թող իրանք շրջապատված լինեն սիրով, շրջապատված լինեն հոգատարությամբ, թող շրջապատված լինեն իրենց սիրող եւ հարգող մարդկանցով։ Տեր ջան, քո ամուր ձեռքերի մեջ վերցրու իրենց կյանքը եւ թող բժշկվեն ամեն տեսակ երևացող եւ չերևացող հիվանդություններից։ Թող բժշկվի նրանց կոտրված սրտերը, եթե կոտրել են նրանց երեխաները։ Ներիր ամեն մի երեխայի, որոնք անգիտակցաբար կոտրել են իրենց ծնողների սիրտը։ Խնդրում եմ, միաբանություն բեր ծնողների եւ երեխաների մեջ եւ օրհնի բոլոր ծնողներին Հիսուսի անունով։ Ամեն։